ժամանակ մնալ Հայաստանում, ավելի հաճախակի վերադառնալ, ոչ թե տարից տարի, այլ ամիս կամ երկու ամիսը մեկ եւ մնալ մեկ ամիս, երկու ամիս, երեք ամիս եւ ինչու՞ չէ ավելի շատ։ Այո, ծրագրել եմ։ Շատ լավ, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ նոյեմբերի 3-ին ժամը 19-ին Առնո Բաբաջանյանի անվան համերգային սրահում կկայանա Վահրամ Թաթևոսյանի մենահամերգը, կարող եք ներկա գտնվել եւ լսել այն հայ մեծ տենորի, ինչպես գրում են Իսպանիայի մամուլում, ձայնը ու երեկոն դարձնել էլ ավելի երգեցիկ ու մեղեդային։ Մենք շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ այս երեկոն անցկացրեցիք մեզ հետ ու ցանկանում, որպեսզի համերգը անցնի հրաշալի, փայլուն իր բոլոր տեսանկյունները եւ ձեր սպասելիքները արդարացան։ Ես կարող եմ հենց այս հրատոմսը տալ ձեզ երկուսիդ, երկուսի համար է, գողարսեն, սիրով ձեզ հրավիրում եմ Համերգասրահ. Շարունակվում է առաջին ծրագիրը, արթնացեք, միացեք մեզ, մենք ուղի եթերում աշխատում ենք ձեզ համար, մինչ ժամը 10-ը այսօր մենք կլինենք եթերում, և ինչպես խոստացել էինք ձեզ, քիչ հետո, արդեն մի քանի վարկյան հետո մեր տաղավարում կհայտնվի մեր այսօրվա առաջին զրուցակիցը, և կսկսենք զրույցը, մինչ այդ ասեմ, որ մնացեք մինչ ժամը 10-ը մեզ հետ, որովհետև դեռ ունենք հետաքրքիր տեղեկություններ ներկայացնելու ձեր ուշադրությանը, այդ ամենը իհարկե մեր ծրագրի ընթացքում, իսկ հիմա թերևս արդեն անցան վարկյանները, որոնց մասին խոսում ենք, և հիմա որ ենք մեր այսօրվա առաջին զրուցակիցին։ Բարի լույս։ Բարի լույս։ Այս առավոտ, սիրելի հեռուստատիտողներ, մեր եւ ձեր հյուրն է օպերային երգիչ Վահրամ Թադևոսյանը, որը հայտնի է նաեւ Վանո Տադեո Լեոնի անվան տակ։ Բարի լույս։ Հաճելու է շատ, որ այս առավոտ առաջին ծրագրի տաղավարում եք։ Հեռուստատիտողները արդեն հնարավորություն ունեցան լսելու որոշ հատվածներ ձեր կատարումներից, դա այստեղ վերջերս կայացած համերգի տեսագրությունն էր, այ համերգից հետո, երբ արդեն համերգը կայացել է, ինչ զգացողություն ունեք, արդեն կա ինչ-որ այսպեսի հանգստություն, որտեղ մինչ համերգը բնական է կան ապրումներ, հիմա ինչպես է գնահատում տեղի ունեցած ելույթը? Տեղի ունեցած ելույթը կարող եմ համարել դրական, իհարկե սկզբում կային հուզումներ, կային այդպիսի պահեր, շատ պատասխանատու պահեր, որտեղ 5 տարի չեմ եկել, դուրս չեմ եկել բեմ, այսինքն Երևանում ելույթ չեմ ունեցել, դրա համար բնականաբար այդպիսի պահեր կային, հուզմունքի պահեր կային, ասենք հարյուրավոր հանդիսատեսի առջև
խիստ պահանջող հարցի առջև։ Այ հանդիսատեսի մասին խոսեցիք, բնական է, հանդիսատեսի հետ հանդիպումը եւ բաժանումը հանդիսատեսից դեղի ունենում ծափահարությունների միջոցով, ծափահարությունները նրանք եւ ողջունում են եւ շնորհակալություն են հայտնում։ Բնականաբար աշխարհի բազմաթիվ տարբեր բեմերում, եվրոպական լավագույն բեմերում հանդես գալու առիթ եք ունեցել, այդ ծափահարությունները հանդիսատեսի համերգից առաջ եւ համերգից հետո ինչով են իրենց տարբերվում կատարողի համար։ Iarcă arăci ծափահարությունները աշճանաբար լիցքավորում են երգչին եւ անգամ առաջի երկու երկրորդ երրորդ կատարումից հետո արդեն ժողովուրդը պատրաստ է ոտքի բարձանալ եւ ծափահարել եւ ցույց տա իր էմոցիաները երգչի հանդեպ իր կարոտը եւ իհարկե դա շատ լիցքավորում է երգչին եւ ավելի է դրական լիցք փոխանցում երգչին, հետագա համարները ավելի լիցքավորված եւ ավելի կենտրոնացված ցուցադրել։ Այս համերգի ժամանակ ինչ ծրագիր եք ներկայացրել, Վահրամ։ Այս համերգի ժամանակ ներկայացրել եմ արեմտա եվրոպական կոմպոզիտորների ավելի շատ ստեղծագործություններ, Վերդի, Պուչինի, Մասնե եւ ավելի ակադեմիական հին դասականներից Բելինի նաև Դոնիցեցի եւ երկրորդ բաժնում ավելի պոպուլար երաժշտություն եւ նեապոլիտանական երգեր ավելի շատ եւ իսպանական արիետաներ եւ սարսուելա։ Այ բնականը շատ բազմազան է երգացանկը եւ կոմպոզիտորների առումով եւ ոճական։ Ձեր երգացանկում որ դերերքն է, որ առավել հոգեհարազատ է եւ շատ եք սիրում, կամ մի քանի դերերք գուցե։ Այո, իհարկե կային կոնկրետ այս տեղի ունեցած համերգի ծրագրում շատ հոգեհարազատ էր ինձ ֆրանսերեն արիան Մասնեի Վերտեր օպերայի Վերտերի արիան, Դոնիցեցի Սիրոն Պելիկ օպերայից Լեոնելի ռոմանսը եւ ընդհանրապես ես համարվում եմ Ջուզեպե Վերդի բնույթը կրող ավելի այդպիսի մուգ գույն ունեցող տենորի, այսպես ասած, համբավը, այո, բնորոշ եւ ինձ իհարկե ավելի շատ դուր է գալիս, ավելի հարազատ են Վերդի օպերաներից կատարում Վերդի օպերաների արիաներից։ Իսկ ինչ վերաբերում է հայ կոմպոզիտորներին, փորձում եք արտերկրում Եվրոպայում ներկայացնելու հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Այո, իհարկե։ Հայ կոմպոզիտորների ստեղծագործություններից մեծ մասամբ կատարում եմ Կոմիտասի ժողովածներից, Եկմալյան պատարակներ, Վաղարշակ Կոտոյան, Կանաչյանից, Բարսեղ Կանաչյանից, բայց ինձ համար առաջի տեղում է Կոմիտասը։ Այո։ Եվ իրոք համարում եմ Կոմիտասի, ասենք լավագույն կատարողներից կամ լավագույն կատարողը այդ դպրոցի լավագույն կատարողը։ Իսկ եթե փորձունեք եվրոպական բեմերում ներկայացնելու, ինչպես են կալվում, ինչպես են հասկանում Կոմիտասին այլ ազգի հանդիսատես, ինչպես են կալվում։ Այո, Կոմիտասը ունի մեկ ձեռագիր, որ ամեն ազգի հանդիսատեսին կարողանում է գրավել իր ներերանգներով, խորը փիլիսոփայական իմաստով եւ ասես եվրոպացի հանդիսատեսը չի կարող անտարբեր լսել այդ հրաշտեղծագործությունները։ Հիմա եւ զրույցում ենք ու նաեւ որպես համալրում մեր զրույցի լսում ենք ձեր ձայնը ձեր կատարումներից։ Վարամ, եկեք անդրադառնանք Իսպանիայում ձեր ծավալած գործունեությանը։ Դուք արդեն երկար տարիներ ապրում եք Իսպանիայում եւ ապրում ստեղծագործում, կատարելագործում ձեր տաղանդը հենց այդ երկրում։ Հայրենիքից կտրված լինելը ինչ որ կերպ կարող է ազդել արտիստի ճակատագրի ու կարիերայի վրա, որտեղ ասում են, չէ՞, որ հողը, հայրենի հողը ուժ է տալիս։ Այո, իհարկե։ Իսպանական հողի վրա ինչպես է դա։ Հայրենի հողը հանդիսացավ ինձ համար պինդ ֆունդամենտ, ասես ասեմ, մի բազա։ Այո, հայեցի
de asemenea da, hence handisatsav ayn ujë, vor asenk hay yerkiche, tekus katarelov, tekus aremta evropakan kompozitorneri stegtsagorutyunel, aprelov Evropayum, asenk otar yerkrasneri mej, chi pokhum ir demke, chi karogh pokhel, asinken ait armatakan genakan generi tsnormerits yekats ujë generi ujë ayo miște menume, ce n-a avut și pochel. Dar asută vas mi parcheve, vor n-a avut și da. Sincă asta ați inknet anum, inknet eh asta nu. Atât e chice, cam asta n-am avut, vei asta n-a avut sună, o aghi anuna e ce cală pochel. Isc pochanțele arte nerita să arțele în din, ai să amene, ai câte lichner, ai. Amene, inci vor ca can, așa e chertner, ca eu iar că linumen, dar s-a hosiționer. Ai o linumen, mod մեկ տարի եւ կես անցել է որ չեմ զբաղվում ասինքն ժամանակի սուղության պատճառով անընդհատ մեկնում եմ քաղաքից քաղաք, ասենք երկրից երկիր եւ ուղղակի չեմ հասցնում դասընթացներ անցկացնել ուսանողների հետ, բայց իհարկե ունեցել եմ հենց իսպանիայում։ Այո, հետաքրքիր է, խոսում եք նրա մասին, որ կան գեներ, կա որոշակի նախատրամադրվածություն։ Ես գիտեմ, որ գեներով դուք հակված եք նաև գեղանկարչությանը, և ձեր կարիերայում, ձեր գործունեության մեջ տաղանդը ոչ միայն ձայնով է դրսևորվում, ձայնային տվյալներով, այլ նաև գեղանկարչության կերպարվեստի ասպարեզում էլ փորձել եք ձեր։ Այո, կարող եք ասել, որ դա ևս ազդեցություն է ունեցել ձեր նկարչական կարիերան, ազդել է նաև երգեցողության վրա։ Այո, մենք խոսում ենք գեներից, այդ գեները գալիս են դեր պապերից և փոխանցվելով հայրիկից, փոխանցվել են նաև ինձ։ 1968 թվականին հայրը Շահեդ Սայաթնովայի, ես կոնկրետ ամյակը չեմ հիշում, փառատոնին և Շահեդ ոսկե դապնին, ոսկե մեդալ, այսպես ասած, և նույն թվին հենց ծնվեցի ես։ Այո, եւ այդ զուգադիպեց այդ ամենը իմ ճակատագրում եւ փոքրուց եւ երկել եմ եւ նկարել։ Բայց կարելի ասել աշճանաբար երկը ավելի էր գերկշռում իմ կյանքում, բայց հայրիկիս ցանկությունը այն էր, քանի որ նա շատ ճանաչված գեղանկարիչ էր արդեն, Լևոն Թադևոսյանը։ Այո։ Այո, նա շատ էր ջանում, որպեսզի ես շարունակեմ իր արվեստը եւ ինչու՞ չէ, կարողանամ գերազանցել իրեն, բայց տեղի չունեցավ դա եւ ես որոշեցի շարունակել։ Այո, իհարկե։ Նաեւ այդ ոլորտում։ Այո, ունեցել եմ հաջողություններ իմ Գյումրի կտավով, որը եղել է Փանոս Տերլեմեզյանի անվան գեղարվեստի այո ուսումնարանի դիպլոմային աշխատանքը։ Եվ այդ կտավը 3-4 անգամ շահել է մրցանակ։ Շատ լավ, ես ուզում եմ անդրադառնանք նաև այն հանգամանքին, Վահրամ, որ բեմում, չեմ ուզում ասել բեմական կեղծանուն, բայց համենայն դեպս Իսպանիայում և Եվրոպայում ճանաչում են ձեզ նաև որպես Վանո Տադեո Լեոնի։ Անվան այսպիսի փոփոխությունը ինչով է պայմանավորված, որտեղ նորից ճակատագրին անդրադառնանք, ասում են, որ անունը ճակատագիր է փոխում։ Ճիշտ ասած, միշտ նշվում է, ասենք սկզբից գրվում է Վահրամ Թադևոսյան, հետո Վանո Տադեո Լեոնի, և միշտ ամեն տեղ նշվում է և գովազդերում, որ հայ երկիչ, ասենք հիմա դա այդպեսի մեզ դեր չի խաղում, քանի որ սա կոմերցիալ անունազգանուն է, ավելի արտասահմանյան, ուրեմն հանդիսատեսի համար, հանդիսատեսների համար այնպիսի անուն ազգանուն, որը շատ մատչելի լինի ուղղակի, որպիսի այդտեղի մտածելակերպի համապատասխան, այո, այդ արտիստիկ անուն ազգանունի ներքո կարողանան ճիշտ ընկալել եւ հիշվի այդ անուն ազգանունը, որը ավելի շուտ երաշտական է հնչում իրենց համար, որպիսի հիշվի, այո։ Դա է բուն նպատակը, այնտեղ ուրիշ մաբլանը ծառայությունը չկան, ոչ նպատակը չկան, թափնված այդ անունազգանունի։ Պարզապես ականջին ավելի ականջի համար հեշտ ընկալելի, մի քիչ ավելի դա ստիպողական է այն իմաստով, որ որպեսզի ժողովուրդը ճիշտ ընկալի, եւ իրենք կոմերցիանտները, որոնք այդ գործարար մարդիկ, որոնք զբաղվում են
ձանյերիզներով, վաճարկով, որպեսի կարողանան ավելի ճիշտ